Petka orinak, a nu-i nandimadir gorze ce petka Facebook anjati, vesni spitak tuht, grici, usksi matacel, oinak zeva kerpi ir harcere, nerkai sirakanutyan veraberal. Oinak khakhakan uzhe petka asi, yete artsakhtsinerin zrkumen, astevtsyan zrkumen HA khakhakatsyutyunits. Da artyok în vara în șorcăr pas duma, în vara vor pes ca acacanuji, ha? Încă scrisim atatzel, uca hascana voi n-a kiete încă ce gîdem îndimadi razga în uja, apa în martic zărcumen ca acacuțunit, iz daneșan acum a zărcumen haestanum ca acacanuțiane masnacțelu ira bun kit. Și acum ed marte, gutse hajort întruțunit, caruana ir ca acacanuji, hamar? Zain tal. Ha? Ես չեմ ասում պարտադիր կտա, ես չեմ ասում պարտադիր կմասնակցի, բայց իրան ավելի հեշտ է այդ մարդու ձայնը ստանալ, քան ասենք, չգիտեմ, ինչ որ մեկ այլ մարդու, ha? Բայց ինքը ընդամենը լուր նայում է, լուր տեսնում է, թե ինչպես են իրանից իր պոտենցիալ, այս ձև ասած, ընտրողների բազան իրատակից տանում, ու ոչ մի ձայն չի հանում. Իմ համար դա անհասկանալի է, ha? Բայց փոխարենը քննարկում է Նիկոլ Փաշինյանի գլխարկը, Պերաշկին, չգիտեմ, ջինսով ես իմ ուր գնալը եւ այլն եւ այլն, հա, Աննա Հակոբյանի։ Առաջին կարևոր բանը դա մի հատ կտրվել այդ ամենօրյա լրահոսից մի հատ կտրվել ու հասկանալ, որն է իմ համար որպես քաղաքական ուժի, կամ եթե ես ուղղակի անձեմ, հա, որը sens asem, մտահոգված է այս իրավիճակով ու ուզում է ինչ-որ բան փոխի, հա, մենք այդ մարդկանց անվանում ենք քաղաքական հայր, այսինքն մարդիկ, ով Հայաստանի մասին մտածում է հենց քաղաքական հարթության մեջ, այդ մարդիկ պետք է մի հատ այդ ամեն ինչ այդ աղմուկը, հա, սպիտակ աղմուկ են ասում հեռուստատեսության մեջ, այդ բելշումը մի կողմ դրվի, ու ասենք մարդիկ մտածեն, լավ, իմ նպատակը որն է, այդ նպատակին հասնելու համար ինձ ինչ է պետք, ինչն է ինձ խանգարում, ինչը պետք է հաղթահարեմ։ Մեդիա դաշտում ես նկատել եմ նաև հանդիսատեսից շատերը, քանի որ ակտիվ սպառողներ են եւ նաև արտադրողներ, հա, նկատել եմ, որ ինչ որ մի իրադարձություն որ լինում է, կարևոր թե անկարևոր կապ չունի, դա քննարկման իրադարձությունն է, իրենք էլ ակտիվորեն սկսում են մեկնաբանել, դրանք կարելի համարել պսևդո իրադարձություններ, այսինքն դրանք լինում են լինելու համար, լուսաբանվելու համար, լուսաբանվելու համար։ Հիմա ընդդիմադիր հայացքներ ունեցող մարդիկ էլի այդ խայծը կուլ են տալիս եւ չեն մտածում, որ եթե մի օր առաջ, երկու օր առաջ իրենք հեչել չէին ուզի այդ թեմայի մասին գրել, խոսել կամ տարածել, բայց չգիտես ինչի, կամ էլ լավ գիտենք ինչի, իրենք հանկարծ այդ օրը միանում են այդ բանին, թրենդին եւ ծաղրելու համար, լայք հավաքելու, թե ինչի, զվարճանքի համար, բայց համենայն դեպս մասնակցում են այդ պրոցեսին։ Իրականում, եթե հիշում եք, այդ Նայմի գրքում, հա, իշխանության վրեժը, The Revenge of Power, այնտեղ շատ լավ այդ մեխանիզմը նկարագրած էր։ Ըստ էության, այս խափելապետերը գործում են սերիալային տրամաբանությամբ, այսինքն մարդկանց ժամանակը սահմանապակ է։ Մարդիկ կարող են դիտել օրվա ընթացքում, ասենք թե, չգիտեմ, 3 ժամ, 4 ժամ, իդեպ ասեմ, որ միջինացված թիվը քաղաքաբնակների համար մեդիայում անցկացնելուց օրական 8 ժամ է։ Օրական 8 ժամ մենք անցկացնում ենք մեդիայում։ Դա իհարկե արևմտյան երկրների բանն է, բայց կարծում եմ մեր մոտ էլ է նույնը, հա, այդ որ աննկատ թվում է, թե 10 րոպե մտար հեռախոս, իրականում մի ժամ գնաց, որվա ընթացքում 8 ժամ մի լրիվ աշխատանքային օր գնում է։ Ու իր խնդիրը այն է, որ այդ 8 ժամը լցվի իր ինֆորմացիայով։ Իրեն։ Այսինքն կարևոր չի նույնիսկ դու իրեն այդ 8 ժամվա ընթացքում ինչ ես ասում, կլնգում ես, չես կլնգում եւ այլն, կարևորը որ դու որևէ այլ զբաղմունք չունենաս այդ 8 ժամվա ընթացքում։ Թե չէ Աստված չանի, կարող ես մեկ էլ ապստամբես, կամ սկսես մտածել ու էներգիան տալ ու ինչ որ շատ արդյունավետ ձևեր մտածես, օրինակ իրադեմ պայքարելու, կարող է այդ 8 ժամի հետ, այդ 8 ժամում մեկ է գնաս
մարդկանց հանդիպես իրական շփում ապահովես ու այդ պղպջակների բևեռացությունը, բևեռվածությունը հաղթահարես։